Նախատեսում ենք պետբյուջեից 13,8 միլիարդ դրամի վերաբաշխում կատարել և դա ուղղել տրանսպորտային օբյեկտների, ճանապարհների հիմնանորոգման, նորոգման ու կառուցման աշխատանքները ֆինանսավորելուն, ինչպես նաև դրանց նկատմամբ տեխնիկական և հեղինակային հսկողության ծառայությունների մատուցման նախագծանախահաշվային փաստաթղթերի ձեռքբերմանը, փորձաքննությունների ծառայությունների ձեռքբերմանը, նաև արդեն ավարտված աշխատանքների 5%-ի ու պատրաստի նախագծերի համար վճարմանը։ Այս մասին կառավարության հունիսի 5-ի նիստին ասել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Դավիթ Ղուդաթյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ թվարկել է այն ուղղությունները, որոնք վերաբաշխման արդյունքում պետք է ֆինանսավորվեն։ Առաջինը Շիրակի մարզում Գյումրի քաղաքից դեպի Քեթի գյուղ տանող ճանապարհի 4,4 կիլոմետր հատվածի հիմնանորոգում, որը նախատեսված է մեկնարկել և ավարտել այս տարի։ Սյունիքի մարզում Շինուհայր, Հարլիձոր, Սատանի կամուրջ շուրջ 19 կիլոմետր հատվածի հիմնանորոգում, աշխատանքները սկսվել են նախորդ տարի և ավարտը նախատեսում ենք այս տարի։ Իհարկե վերջերս մայիս ամսին ես այդ ճանապարհով անցել եմ և արդեն ավարտուն տեսքի էր և առաջին հայացքից էլ տպավորությունը վատ չէր, բայց պետք է բնականաբար ստուգումների այդ process-ը անցնի, համեցի։ Ասֆալտապատման աշխատանքները այս հատվածում, պարոն վարչապետ, ավարտվել են, հիմա գծանշման, կահավորման, կողմնակների կառուցման աշխատանքներ են իրականացնում։ Հիմնական մասը ավարտվել է։ Շատ լավ։ Մեղրու Լեռնանցքով անցնող ավտոճանապարհի 2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Աշխատանքները նախատեսում է սկսել և ավարտել այս տարի։ Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհի Վանաձոր քաղաքի միջով անցնող 6 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգման աշխատանքները 2024 թվականին մեկնարկել է և նախատեսվում է ավարտել այս տարի։ Սելիմի Լեռնանցքի 1,53 կիլոմետր երկարությամբ հատվածի վերակառուցում։ Աշխատանքները նախատեսվել է իրականացնել ի սկզբանե առանձին մասերով, առաջին հատվածը 2024 թվականին սկսել է և ամբողջական նախագիծ այս տարի կավարտվի։ Սելիմի Լեռնանցքով անցնող մեկ այլ հատված, 14 կիլոմետրանոց հատվածը, որի հիմնանորոգումը սկսվել է նախորդ տարի և այս տարի կավարտվի։ Կոտայքի մարզում Ջրվեզիչ դեպի Գառնի տանող ավտոճանապարհի 14,7 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգում, կրկին աշխատանքները սկսվել են նախորդ տարի և կավարտվեն այս տարի։ Մեծամոր Հայեկ-Մեծամոր ճանապարհի հիմնանորոգում, աշխատանքները կրկին մեկնարկել են նախորդ տարի և կավարտվեն այս տարի։ Շիրակի մարզի Վարդաղբյուր-Մուսայելյան ճանապարհի 5 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգում, որը կսկսվի և կավարտվի այս տարի։ Թթուջուր բնակավայրից դեպի Նավուր տանող ճանապարհի 15,1 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգում, որը մենք բոլորովին վերջերս այցելեցինք, չէ՞, պարոն Ղուդաթյան, այդ պրոբլեմատիկ հատվածը։ Հիմա աշխատանքներ են գնում, պարոն վարչապետ, այնտեղ։ Սկսեցինք։ Հա, իրենք դրանից հետո աշխատանքներ իրականացել են, մանրամասները կզեկուցեմ ձեզ։ Այսինքն իրատեսական է, որ այս տարի կավարտվի այդ հատվածը։ Շինարարի հավաստմամբ իրատեսական է, բայց հարցեր կան նախագծի հետ կապված կներկայացնեմ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այսօր տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են բնակլիմայական ռիսկերի մեղմանն ուղղված միջոցառումներին և հակակարգտային կայանքների արդյունավետությանը վերաբերող հարցեր։ Մանրամասներ են ներկայացվել բնակլիմայական ռիսկերի մեղմանն ուղղված միջոցառումների, գյուղատնտեսական ապահովագրության կարգտապաշտպան ցանցերի ներդրման, կարգտահարության, վնասների փոխհատուցման տարբերակների վերաբերյալ։ Զեկուցվել է նաև մթնոլորտային երևույթների վրա ակտիվ ներգործության աշխատանքների կառավարման, գազագեներատորային հակակարգտային կայանքների ներկա վիճակի վերաբերյալ, մանրամասներ են ներկայացվել գազագեներատորային հակակարգտային կայանքների արդյունավետության ուսումնասիրությունների վերաբերյալ։ Նշվել է, որ ըստ ուսումնասիրությունների արդյունքների գազագեներատորային հակակարգտային կայանքները չունեն գիտական հիմնավորում։
Հանդիպման մասնակիցներն անդրադարձել են կարգտաբեր ամպերի հայտնաբերմանը, կարկուտի ռիսկերի սցենարների մշակման համակարգերի զարգացմանը, ինչպես նաև հակակարկտային պաշտպանության պասիվ տարբերակներին, ինչպիսիք են գյուղատնտեսական ապահովագրությունը և կարգտապաշտպան ցանցաշերտերի տեխնոլոգիաների ներդրումը։ Ըստ պատասխանատուների, դրանք ամենաարդյունավետ մեթոդն են գյուղատնտեսական մշակաբույսերը կարկուտից պաշտպանելու համար։ Վերոնշյալ խնդիրների լուծման համատեքստում վարչապետը կարևորել է կարգտապաշտպան ցանցերի և ապահովագրության գործիքների կիրառումը և հանձնարարել շարունակել այս ուղղությամբ աշխատանքները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Վարչապետը Թուրքիայի նախագահին շնորհավորել է Կուրբան Բայրամ տոնի առիթով։ Թուրքիայի նախագահը Հայաստանի վարչապետին շնորհավորել է Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովը 2026 թվականի գարնանը Հայաստանում անցկացնելու առիթով։ Զրուցակիցները քննարկել են Հայաստան-Թուրքիա հարաբերություններին և տարածաշրջանային զարգացումներին վերաբերող հարցեր ու պայմանավորվել շարունակել երկխոսությունը։ Էքսպո 2025 Օսակա Կանսայ Ճապոնիա համաշխարհային ցուցահանդեսին և Թումո կենտրոնի բացմանը մասնակցելու համար աշխատանքային այցով Ճապոնիա էր մեկնել ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը։ Համաշխարհային ցուցահանդեսն անցկացվում է դեռ 1851 թվականից 5 տարին մեկ աշխարհի տարբեր քաղաքներում։ Ազգային ժողովի փոխնախագահը ծանոթացավ տեխնոլոգիաների առողջապահության, կայուն ու ինքնաբավ տնտեսության և ուրբան զարգացման ոլորտների նորագույն ձեռքբերումներին։ Այս տարվա ցուցահանդեսին մասնակցում է ավելի քան 160 երկիր։ Հակոբ Արշակյանը շրջեց Հայաստանի այսօրվա և վաղվա սյուները խորագիրը կրող տաղավարում։ Այն ներկայացնում է Հայաստանի խոշորագույն նորարարական նախագծերը, պատմամշակութային ժառանգությունը, բարենպաստ ներդրումային պայմանները։ Տաղավարում ներկայացված են նաև կառավարության մեգա նախագծերը՝ խաղաղության խաչմերուկը, Գյումրիի Չոր նավահանգիստը, ակադեմիական քաղաքը, ինժեներական քաղաքը։ Ճապոնիայի Տակասակի քաղաքում պաշտոնապես բացվել է Ասիայում առաջին Թումո կենտրոնը՝ Թումո Գունման, որպես Հայաստանում ստեղծված կրթական ծրագրի արտահանման օրինակ։ Կենտրոնը կընդունի շուրջ 1500 աշակերտի։ Հանդիսավոր պայմաններում կրթօջախն իր դռները բացեց սաների առջև։ Ողջույնի խոսքում Հակոբ Արշակյանն ընդգծեց ծրագրի կարևորությունը հայ-ճապոնական կրթական համագործակցության շրջանակում։ Միասին կառուցում ենք կամուրջ, որը միավորում է ոչ միայն Հայաստանը և Ճապոնիան, այլ նաև անցյալն ու ապագան։ Թող այս կենտրոնը գալիք սերունդների համար դառնա ստեղծարարության և համագործակցության աղբյուր, փաստեց ազգային ժողովի փոխնախագահը։ Աշխատանքային այցի շրջանակում Հակոբ Արշակյանը հանդիպեց Ճապոնիայի ազգային ժողովի խորհրդականների և ներկայացուցիչների պալատների ղեկավարների տեղակալների, Ճապոնիա-Հայաստան խորհրդարանական բարեկամական խմբի նախագահի հետ։ Քննարկվեցին երկկողմ համագործակցության օրակարգային հարցերը։ Կողմերը վերահաստատեցին միջազգային հարթակներում փոխադարձ աջակցության նշանակությունը։ Ընդգծվեց տնտեսական և ներդրումային կապերի, զբոսաշրջության և մարդասիրական փոխանակումների խթանման համար չօգտագործված ներուժի առկայությունը։ Ազգային ժողովի փոխնախագահը ներկայացրեց մեր երկրում ընթացող ժողովրդավարական գործընթացները, տարածաշրջանում խաղաղության հաստատմանն ուղղված հայկական կողմի ջանքերը, խաղաղության խաչմերուկ նախաձեռնության կարևորությունը։ Ճապոնացի գործընկերները խաղաղության օրակարգի առաջ մղման հարցում աջակցության պատրաստակամություն հայտնեցին։ Ներքին գործերի նախարարությունը վարորդների կյանքը հեշտացնելու մի քանի հիմնարար փոփոխություն է նախաձեռնել։ Առաջինը վերաբերում է տրանսպորտային միջոցների առուվաճառքին և նվիրատվությանը։ Նոր կարգավորմամբ տրանսպորտային միջոցների պետական գրանցման ու հաշվառման համար այլևս պարտադիր չի լինի այցելել տրանսպորտային միջոցների պետական գրանցման կամ հաշվառման տարածքային ստորաբաժանումներ։ Գործընթացը թվայնացվում է և հասանելի է լինելու թվային հարթակում։ Նախ հարթակում անհրաժեշտ է լինելու անցնել խիստ նույնականացում ESM համակարգի միջոցով, ընդ որում երկու կողմերն էլ պարտավոր են ունենալ էլեկտրոնային ստորագրություն, քանի որ գեներացվող պայմանագիրը ենթադրում է վաճառողի և գնորդի ստորագրությունները։ Ի սկզբանե վաճառողը հայտ է ներկայացնում ձեռքբերողին հարթակի միջոցով, ESM համակարգով նույնականացման անցնելու, ավտոմատ գեներացվում է իր նախընտրությամբ, ընտրում է պայմանագրի տեսակը, առուվաճառք կամ նվիրատվություն, ստորագրում է պայմանագիրը ծանոթանալով պայմաններին և հարթակի միջոցով արդեն ձեռքբերողի տվյալներով լրացված փաստաթուղթը հայտի միջոցով ներկայացնում է ուրեմն ձեռքբերողին։ Ձեռքբերողը նորից մուտք գործելով հարթակ, ESM ազգային համակարգի միջոցով ծանոթանում է պայմաններին և ստորագրում պայմանագիրը։ Քանի որ հիմնականում մեքենայի վաճառքի դեպքում գնորդը որպես կանոն նայում է մեքենան, զննության տալիս, ենթադրվում է, որ հենց այդ պահին կարող են պայմանավորվել, հանդիպել որևէ վայրում և միաժամանակ կատարել առուվաճառքը, անգամ բջջային հեռախոսով։ Բոլոր վճարները, այդ թվում պետական տուրքերի,
եւ մեծ պահանջարկ ունեցող համանջների ընտրության դեպքում դրա արժեքի բոլորն ավտոմատ իրականացվելու է հարթակի միջոցով, չնշեցինք, բայց նշենք նաև, որ հարթակի միջոցով իրականացվելու են նաև տրանսպորտային միջոցի ձեռքբերման, վաճառքի եւ գրանցման գործողությունների անթույլատրելիության, ասենց ասած ստուգումը, պարզ ասենք, օրինակ, մեքենայի հետախուզման մեջ գտնվելու հանգամանքի, ձեռքբերողի կամ վաճառողի հետախուզման, մի խոսքով բոլոր process-ները, որոնք պետք է իրականացվեին հաշվառման քննական ծառայությունում ֆիզիկապես մարդկանց ներկայությամբ, այլևս իրականացվելու են հարթակի միջոցով։ Սա չի նշանակում, որ քաղաքացին ցանկության դեպքում չի կարող գործող տարբերակով իրականացնել գործարք, այսինքն նախապես գրանցվել, այցելել հաշվառման քննական ծառայություն եւ վաճառել կամ ձեռք բերել մեքենան։ Եթե գնորդը ցանկանում է վճարել եւ գեղեցիկ համար ունենալ, հարթակում հատուկ բաժնում նշում է կատարում, ընտրում է համարը, վճարում դրա համար։ Գործարքից հետո նոր համարանիշները, հաշվառման վկայագիրը կարող է նաեւ ուղարկվել փոստով, իսկ եթե քաղաքացին չի ուզում սպասել, կարող է անձամբ մոտենալ հաշվառման քննական որևէ ստորաբաժանում եւ վերցնել դրանք։ Առցանց գործարքի պարագայում համարանիշը փոստով հանձնել կարող է նաեւ վաճառողը մի քանի օրվա ընթացքում։ Նոր կարգավորումը թույլ է տալիս նաեւ խուսափել համարանիշի փոփոխությունից։ Կարող են համաձայնություն տալ մեքենայի հաշվառման համանիշները չփոխարինելու մասին, հարթակում այդ մասին նշում կատարելով, բայց այստեղ խոսքը գնալու է միայն ցանկալի եւ հերթական համանիշների չփոխարինելու մասին եւ նման նշման դեպքում համանիշներն ուղղակի չեն փոխարինվելու, այսինքն ձեռք բերողի տրանսպորտային միջոցի հաշվառման համանիշները մնալու են նույնը։ Այստեղ շատ լավ լուծում է երևի թե ձեռք բերողի համար, որովհետեւ այլևս ստիպված չի լինելու դրա համար վճարել պետական տուրք 12000 դրամի չափով։ Այս փոփոխությունից բխող եւս երկու նորություն, վարորդները նոր կարգավորմամբ կարող են ունենալ թվային հաշվառման վկայագիր։ Եթե վարորդը ընտրում է թվային հարթակով մեքենա գրանցելու եւ հաշվառելու տարբերակը, կարող է զուգահեռ նախընտրություն տալ թվային փաստաթղթերին։ Արդյունքում վարորդը հնարավորություն կունենա բարեկային ծառայողին ցույց տալ տրանսպորտային միջոցի թվային հաշվառման վկայագիրը եւ իր մոտ չպահել ֆիզիկապես պլաստիկ քարտի տեսքով հաշվառման վկայագիրը։ Բայց միևնույն ժամանակ պետք է ասենք, որ դա բոլորովին չի բացառի վարորդների կողմից իրենց նախընտրությամբ ունենալ նաև պլաստիկ քարտով կամ պլաստիկ քարտով հաշվառման վկայագիր ունեցող վարորդը ձեռք բերի միաժամանակ նաև թվային հաշվառման վկայագիր։ Թվային տեղանձնագիրը հասանելի կլինի ներքին գործերի նախարարության հարթակում եւ նույնականացումից հետո բարեկային ծառայողը պլանշետով արդեն կտեսնի վկայագիրը։ Այս ամենն իրականացվում է վարչարարությունը նվազեցնելու, ժամանակ եւ ռեսուրս խնայելու, հերթերը նվազեցնելու համար։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության սահմանը հատելու եւ արտերկրում երթևեկության մեջ գտնվելու մասով, ապա ոչ չեն կարողանա եւ այս դեպքում ստիպված կլինեն նաեւ ունենալ պլաստիկ քարտի տեսքով հաշվառման վկայագիր։ Այս փոփոխություններն ուժի մեջ կմտնեն սեպտեմբերի 1-ից։ Այս ամենին զուգահեռ կառավարությունը մեկ այլ նախագիծ է հաստատել, որը սակայն օրենքում փոփոխություններ կատարելու տարեպարունակում եւ պետք է ընդունի խորհրդարանը։ Խոսքը վարորդական վկայականները թվայնացնելու մասին է եւ նույն տեղանձնագրի սկզբունքով վարորդները հնարավորություն կստանան ունենալ նաեւ թվային վարորդական վկայական։ Արդյունքում վարորդը կարող է իր մոտ չպահել վարորդական վկայական եւ տեղանձնագիր ու հանգիստ շահագործել մեքենան առանց տուգանվելու։ Վոլոդիմիր Զելենսկին հայտնել է, որ Ստամբուլյան պայմանավորվածությունների համաձայն այս շաբաթվա վերջ Ռուսաստանը եւ Ուկրաինան կսկսեն ռազմագերիների փոխանակումը։ Նա անդրադարձել է հրադադարի համար ռուսական կողմի պահանջներին, շեշտել դրանք անիրագործելի վերջնագրեր են, որոնք ոչ ոք չի պատրաստվում լուրջ ընդունել։ Զելենսկին կրկին առաջարկել է զինադադար հայտարարել մինչև Ուկրաինայի եւ Ռուսաստանի նախագահների հնարավոր հանդիպումը։ Նա նաեւ աջակցություն է հայտնել Ռեջեփ Էրդողանի առաջարկին բանակցություններ վարել Ուկրաինայի, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի առաջնորդների մակարդակով։ Վլադիմիր Պուտինը կառավարության ներկայացուցիչների հետ հանդիպում է անցկացրել, խնդրել Ստամբուլյան բանակցություններում ռուսական պատվիրակության ղեկավար Վլադիմիր Մեդինսկուն զեկուցել վերջին հանդիպման արդյունքների մասին։ Մեդինսկու խոսքով Ուկրաինան առաջարկել է մինչև 60-օրյա զինադադար հաստատել Պուտին-Զելենսկի հանդիպում նախապատրաստելու համար։ Ռուսական կողմը կոչ է արել ուկրաինական պատվիրակությանը կենտրոնանալ խաղաղության պայմանների մշակման, այլ ոչ ժամանակավոր հրադադարի վրա, հավելել է Ռուսաստանի նախագահի օգնականը։ Մեդինսկին ընդգծել է, որ Մոսկվան եւ Կիևը կապ
կապի մեջ են մարդասիրական հարցերով։ Նրա խոսքով պատրաստ են հունիսի 7-ից 9 Ուկրաինայի հետ գերիների փոխանակում իրականացնել 1200-ը 1200-ի դիմաց։ Պուտինն էլ նշել է, որ հատուկ ռազմական գործողության նպատակներին հասնելու համար անհրաժեշտ է օգտագործել բոլոր միջոցները, այդ թվում բանակցությունները։ Միևնույն ժամանակ նա կարծիք է հայտնել, թե Կիևը խաղաղություն չի ցանկանում։ Մեկնաբանելով Զելենսկու հետ հանդիպման հնարավորությունը Պուտինը շեշտել է, ով է առհասարակ քննարկումներ վարում ահաբեկիչների հետ։ Հանդիպմանն անդրադարձ է եղել Կուրսկում եւ Բրյանսկում երկաթուղային ենթակառուցվածքներին ուկրաինական ենթադրյալ հարձակումներին։ Քննչական կոմիտեի ղեկավարը նշել է, որ ընդհանուր վնասը կազմել է ավելի քան 1 միլիարդ ռուբլի։ ԱՄՆ նախագահը չի բացառում, որ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները կարող են խստացվել, սակայն զգուշավոր է այդ հարցում, հայտարարում են Վաշինգտոնից։ Սպիտակ տան խոսնակը նշել է, որ Դոնալդ Թրամփը դեռ դրական է տրամադրված ռուս-ուկրաինական կարգավորման հարցում եւ գնահատում է բանակցություններում նկատվող առաջընթացը։ Միևնույն ժամանակ ԱՄՆ նախագահի հատուկ ներկայացուցիչ Քիթ Քելոգը հայտնել է, որ Ռուսաստանի դեմ ամերիկյան պատժամիջոցների նոր փաթեթն արդեն մշակված է եւ Կոնգրեսն ու Սպիտակ տունը անհրաժեշտության դեպքում դրանք կհաստատեն։ Նրա խոսքով պատժամիջոցները բավական ծանր կլինեն։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հայտնել է, որ Կիևը հրավիրված է հունիսի 24-ից 25-ը կայանալիք դաշինքի գագաթնաժողովին։ Մարկ Ռյուտեն շեշտել է, ՆԱՏՕ-ին Ուկրաինայի անդամակցությունն անշրջելի է, սակայն այդ հարցը չի դիտարկվում որպես հրադադարի կամ Ռուսաստանի հետ խաղաղության համաձայնագրի մաս։ Նա տեղեկացրել է, որ դաշնակիցները Կիևին այս տարի 20 միլիարդ եվրոյի ռազմական աջակցություն են խոստացել, ապագայում օգնության ծավալը կավելացվի։ ՆԱՏՕ-ում ԱՄՆ մշտական ներկայացուցիչը ևս հայտարարել է, որ Ուկրաինայի անդամակցության հարցը ներկայումս քննարկման առարկա չէ։ Նաև նրա խոսքով Վաշինգտոնը դեռ որոշում չի կայացրել շարունակել Ուկրաինային օգնությունը, թե ոչ։ Գավառի բժշկական կենտրոնում նաև համակարգչային շերտագրություն կանեն։ Առողջապահության նախարարության աջակցությամբ ձեռք բերված սարքն արդեն հիվանդանոցում է։ Նախարար Անահիտ Ավանեսյանը Գեղարքունիքի մարզ կատարած աշխատանքային այցի ընթացքում մասնակցում է համակարգչային շերտագրության նոր սենյակի բացմանը։ Ուրախ եմ արձանագրելու, որ Գավառի բժշկական կենտրոնը վերջին տարիներին շատ դինամիկ զարգանում է եւ ամեն տարի մենք ավելացնում ենք նոր ծառայություններ, բարելավում է ծառայությունների որակը, ինչը բերում է նաեւ մարզային բնակչության համար շատ կարեւոր հասանելիության խնդրի լուծելուն։ Պիտի նշեմ, որ նաև արևային կայան ունենք արդեն Գավառում, որը որ պայմանավորված նաև եղանակային սպეციფიկ պայմաններով շատ կարևոր է եւ բժշկական կենտրոնը այսուհետ խնայելով իր միջոցները կարող է այդ միջոցները ներդնել ել ավելի նոր սարքավորումների, նոր հնարավորությունների վրա։ Որքան ճշգրիտ են ախտորոշումները, այնքան արդյունավետ է բուժման ընթացքը։ Մարզային բուժ հաստատությունների վերազինման եւ բուժ սպասարկման որակը բարձրացնելու նպատակով նախարարը Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանի եւ Գավառի բժշկական կենտրոնի տնօրեն Գարիկ Սողոմոնյանի հետ քննարկում է Գավառի պոլիկլինիկայի նոր շենքի կառուցմանն առնչվող հարցեր։ Բացի մեր համակարգչային տոմոգրաֆիայի սարքավորումից մենք մեր դիալիզի բաժանմունքն ենք վերազինել նոր սարքավորումներով, որը մեր պացիենտների սպասարկման որակը բարձրացնելու է։ Մենք նոր սկրինինգային ծրագրեր ենք իրականացնելու մարզային, որը երբեք չի եղել, դա կոլորեկտալ քաղցկեղի սկրինինգն է, որը նախարարի աջակցությամբ մենք տեղում իրականացնելու ենք, նորածնային սկրինինգներն ենք տեղում իրականացնելու, որպեսզի մեր բնակիչները չհասնեն մայրաքաղաք եւ ժամերով չսպասեն այնտեղ իրենց հերթին։ Առողջապահության նախարարը շրջայց է կատարում բուժկենտրոնի բոլոր բաժանմունքներ, զրուցում բուժանձնակազմի եւ բուժառուների հետ։ Կեցցե Հայաստանը, կեցցե Ֆրանսիան, կեցցե բարեկամությունը։ Բոլոր ելույթներում շնորհակալություններ են ու շնորհավորանքներ։ 13 տարի առաջ է գործունեությունը մեկնարկել Ֆրանսիայի եւ Հայաստանի բարեկամության արգասիկ բժշկական հաստատությունը։ Այս տարիների ընթացքում հազարավոր արցախցիների ու սյունեցիների փրկված կյանքերն ապացուցում են։ Սրտանոթային կենտրոնի գոյությունն անհրաժեշտություն էր։ Ամբողջ ընթացքում այն նահանգը, որը մասնակցություն է ունեցել ֆինանսական աջակցություն է ցուցաբերել այս պրոյեկտի իրականացման համար, ոչ մի ներկայացուցիչ չէր ուղարկել, որպեսզի տեսնի, թե ինչ է վերջում ստացվել։ Եվ այս ֆորումի շրջանակներում այս տեղի ունեցավ Հարավային նահանգի, Բուժդրոն նահանգի ներկայացուցիչների եւ իրենք այսօր տեսան իրենց վերջնական ապրանքը, թե ինչ է ստացվել այդ համագործակցության վերջնակետում։
1.5-ից 2 ժամ ոսկե ժամանակ։ Սրտամկանի ինֆարկտի դեպքում րոպե առաջ ցուցաբերված օգնությունը կարևոր է։ Գորիսում գործող ֆրանս-հայկական սրտանոթային կենտրոնը հագեցած է բոլոր սարքավորումներով։ Այստեղ աշխատում են Հայաստանի ամենապրոֆեսիոնալ սրտաբանները։ Հիմնադիրները մեծ ուշադրությամբ զննում են յուրաքանչյուր սարք, լինում յուրաքանչյուր վիրահատարանում ու հիվանդասենյակում։ Ֆրանսիայի նմանատիպ կենտրոնների հետ համեմատելիս էլ վստահաբար հայտարարում են. Այստեղ տարվում է նույն մակարդակի սերվիս, ինչ որ ֆրանսիական հիվանդանոցներն են։ Բայց այս հիվանդանոցը ավելի կոմպակտ է, ավելի տիպիկ է, որովհետև մենք դա պատրաստել ենք զմնական շրջանում միայն բանի համար, սուր ինֆարկտների համար։ Իսկ հիմա մեծացրեցինք եւ դառնալու է սիրտանոթային բոլոր հիվանդությունների համար։ Ինչ տարբերություն կա, իմ կարծիքով տարբերություն չկա, քանի որ նույն ֆրանսիացի բժիշկները, որոնք գալիս են հաճախ այստեղ տարին 3-4-5 անգամ գործելու, իրանք տարբերություն չեն գտնում այստեղ աշխատելուց եւ այնտեղի աշխատելու, ոչ մատերիալից, ոչ անձնակազմի գիտելիքներից, ոչ իրենց սպորտից, որևէ տարբերություն չկա։ Հայաստան-Ֆրանսիա ապակենտրոնացված համագործակցության շրջանակում Գորիս ժամանած ֆրանսիացիներից շատերն էին այցելել սրտանոթային կենտրոն։ Գորիս հասնելուց հետո ավելի վստահ ենք ասում, որ այս բուժհաստատության կարևորությունն անչափելի մեծ է, ընդգծում են հյուրերը։ C'est la deuxième fois que je viens en Arménie. Հայաստանում երկրորդ անգամ եմ, Գորիսում առաջին։ Եկել եմ հիմնադիրների պարոն Ավետիս Մատիկյանի եւ տիկին Միշել Սենոյի հետ։ Այնինչ տեսա իհարկե գոհացուցիչ է եւ այն ամենն ինչ այստեղ արդեն արկա է, նոր ներդրումներ անելու ցանկություն է առաջացնում։ Բարեկամ երկրից պարբերաբար ժամանում են բժիշկներ, որոնք աշխատում են տեղի մասնագետների հետ։ Կենտրոնն ի սկզբանե ստեղծվել էր միայն սրտանոթային հիվանդություններ ախտորոշելու եւ բուժելու նպատակով։ Այսօր մատուցվում են նաեւ բազմաթիվ այլ ծառայություններ ու արկա են տարբեր սարքավորումներ, նույնիսկ տարածաշրջանում եզակի մամոգրաֆ։ Այսքանով սակայն չեն սահմանափակվել։ Սրտանոթային խնդիրները մենակ չեն գալիս, ոնց ասած, դա անոթային պաթոլոգիա է, որը ցավոք սրտի ամբողջ օրգանիզմին է վերաբերվում եւ սրտանոթային խնդիրը դա ընդհանրապես մեկ մասն է։ Իրեն զուգահեռ զարգանում են մարդկանց մոտ նաեւ գլխուղեղի անոթների խնդիրներ, պերիֆերիկ անոթների խնդիրներ եւ մենք ունենք ծրագիր նպատակ, որպեսզի դառնա ոչ միայն սրտանոթային կենտրոն, այլ ամբողջ անոթային պաթոլոգիան ներառենք։ Մեծ ցանկություն կա, մեծ ջանքեր են դրա համար գործադրվում, պերսոնալ ենք պատրաստում, նոր մասնաշենք ենք կառուցել, հագեցրել ենք ժամանակակից սարքավորումներով եւ պատրաստվում ենք նոր էտապի։ Ֆրանսիային հաջողվել է Սյունիքում հիմնել գերժամանակակից կենտրոն, որ նոր օրի զարգանում է։ Լեռնային ճանապարհներով այս մարզում առողջապահական ներդրումը կենսական կարևորություն ունի։ Հունիսի 3-ին ժամը 12:33-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած տղամարդը հայտնում էր երեխայի առևանգման մասին։ Երևանում բնակություն հաստատած օտարերկրյա քաղաքացուն Կոմիտասի պողոտայում վազելով մոտեցել էին դիմակավորված անձինք եւ փախցրել նրա դստերը։ Մեկնել են Երևան քաղաքի վարչության քրեական ոստիկանները եւ համայնքային ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողները։ Ահազանգողի հետ մանրակրկիտ զրույցից հետո վարկած առաջ քաշվեց, որը կարճ ժամանակ անց հաստատվեց։ Ըստ այդ վարկածի աղջնակին փախցրել էր նրա կենսաբանական մայրն իր ներկայիս ամուսնու եւ 2 այլ անձի հետ։ Ավելին, մայրը նույնպես Երևանում բնակություն հաստատած օտարերկրյա քաղաքացի է եւ կասկած կար, որ առևանգողները երեխայի հետ կհատեն պետական սահմանը։ Նման դեպքերում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների համագործակցությունը հաճախ է արագ արդյունք տվել։ Այդպես եղավ եւ այս անգամ։ Նույն օրը ժամը 17:10-ին համայնքային ոստիկանության նոյեմբերյանի բաժնի ծառայողները Բագրատաշենի սահմանային անցակետում ձերբակալեցին երեխայի մորը, նրա ներկայիս ամուսնուն եւ մի օտարերկրացու։ Առևանգված աղջիկը նրանց հետ էր։ Բոլորն էլ տեղափոխվել են քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչություն։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արաբկիր վարչական շրջանի քննչական բաժին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հունիսի 2-ին համայնքային ոստիկանության աշտարակի բաժնում ստացվել է օպերատիվ տվյալ, որ Կոշ գյուղի մի բնակիչ ապօրինի կերպով պահում է հրազեն եւ ռազմամթերք։ Նույն օրը ժամը 13-ին Կոշեցի 43-ամյա տղամարդը ձերբակալվել եւ տեղափոխվել է բաժին։ Արագածոտնի մարզային քննչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում իրականացված զննությամբ տղամարդու հողատարածքում գտնվող շինությունում հայտնաբերվել է ապօրինի պահվող հրազեն, փամփուշտներ եւ սվինդանակ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
նոր նախագծի համար շտաբ գումար է հարկավոր։ Իմ ձայնով եւ իմ անունից այսպիսի հաղորդագրություն էր Telegram սոցիալական կայքի միջոցով ուղարկվել համացանցի իմ ընկերներին։ Համացանցում շրջանառվում է խարդախության նոր տեսակ, երբ զեղծարարները արհեստական բանականության միջոցով փոխելով մարդու ձայնը գումար են խնդրում նրա ընկերներից։ Թիրախավորված են հատկապես Telegram եւ Facebook ցանցերը։ Զեղծարարները կարող են ինչպես ձայնային հաղորդագրություններ ուղարկել, այնպես էլ կատարել տեսազանգեր, արհեստական բանականության միջոցով փոխված ոչ միայն ձայնով, այլև տեսքով։ Ինչպես ասում են, եթե տեղեկացված ես, ապա պաշտպանված ես։ Հարգելի քաղաքացիներ, երբ համացանցային տիրույթում նույնիսկ ձեզ շատ մտերիմ մարդն է նման հաղորդագրությունների միջոցով գումար խնդրում, անմիջապես ստուգեք, կապ հաստատեք հետը, համոզվեք, որ իսկապես նա է։ Իսկ եթե այդուհանդերձ կասկածելի զանգից հետո հավատացել ու գումար եք փոխանցել, անմիջապես զանգահարեք 102։